Նեմեսիս գործողությունը նպատակ ուներ պատժել հայոց ցեղասպանության կազմակերպիչներին եւ նրանց համախոհներին։ Գործողության շրջանակներում հայ վրիժառուների կողմից իրականացվել են մի շարք սպանություններ։ Այս գործողությունները ցույց տվեցին, որ հայ վրիժառուները նպատակ ունեին վերականգնել արդարությունը, պատժելով ինչպես թուրք պաշտոնյաներին եւ կազմակերպիչներին, այնպես էլ հայ դավաճաններին։ Հայոց ցեղասպանության կազմակերպիչների հետ համագործակցված հայ դավաճաններից էին Հմայակ Արամյանցը եւ Արշավիր Յասյանը։ Վերջինս հայտնի էր նաեւ Սևհակյան կամ Մոնիսյուր Շարլ ծածկանուններով։ Հմայակ Արամյանցը հայոց ցեղասպանության ժամանակ եղել է թուրքական պետության եւ ցեղասպանության կազմակերպիչների գործակիցը։ Դավաճանական նույն գործունեությամբ աչքի է ընկել նաեւ Արշավիր Յասյանը։ 1913 թվականին Հնչակյան կուսակցությունը Ռումինիայում կազմակերպում է ընդհանուր համագումար։ Համագումարի ժամանակ որոշում է կայացվում մահափորձ երիտթուրք ղեկավարներից ոմանց, այդ թվում Թալյաթի դեմ։ Արշավիր Յասյանը դավաճանում է հայերին, տեղեկություններ տրամադրում, ինչի հետևանքով ձախողվում է Թալյաթի սպանությունը։ Արդյունքում Հնչակյան կուսակցության 22 անդամներ մահապատժի են ենթարկվում։ Հմայակ Արամյանցն էլ իր հերթին տեղեկություններ է տրամադրել Թալյաթի դեմ մահափորձի հետ կապված։ Հայ դավաճանների գործողությունների հետևանքով մահափորձը ձախողվում է, իսկ վրիժառության պատրաստ մի շարք հայեր մահապատժի են ենթարկվում։ Հմայակ Արամյանցի եւ Արշավիր Յասյանի սպանության գործը ստանձնում է հայ վրիժառու Արշակ Եզդանյանը։ Արշակ Եզդանյանը, ով հայտնի էր նաեւ Եզիդ Արշակ անունով, մասնակցել է հայ հեղափոխական դաշնակցության կողմից կազմակերպված Նեմեսիս գործողությանը։ Նա 1918 թվականին Կոստանդնապոլսում գնդակահարել է Վլադիմիր Դիմիտրիևին, ով եղել է թուրքական գործակալ եւ մասնակցել է հայերի ձերբակալության գործողություններին։ Կա տեղեկություն, որ Արշակ Եզդանյանը մասնակցել է նաեւ հայ դավաճան Վահե Իսհանի սպանությանը։ Գործողության ընթացքում Եզդանյանը աջակցել է Արշավիր Շիրակյանին, հետևելով գործողության ընթացքին եւ անհրաժեշտության դեպքում պետք է օգներ նրան։ 1920 թվականին հայ վրիժառու Արշակ Եզդանյանը Կոստանդնապոլսում գնդակահարում եւ սպանում է հայ դավաճան Հմայակ Արամյանցին։ Մի շարք աղբյուրների համաձայն Եզդանյանը 1920 թվականին գնդակահարել եւ սպանել է նաեւ մյուս հայ դավաճանին Արշավիր Յասյանին։ Հայ վրիժառուն առնում է հայերի վրեժը, սպանելով թուրքերի հետ համագործակցած հայ դավաճաններին։